Նախատեսվում է լրացումներ կատարել առավել վտանգավոր գոտիներում օբյեկտների տեղակայման և քաղաքացիների գտնվելու, այդ գոտիներում աշխատանքներ իրականացնելու, երկաթուղային գծերով երթևեկության, երկաթուղային գծերի անցման կանոններում, որի արդյունքում զգալիորեն կնվազեն երկաթուղու շարժակազմի անվտանգ երթևեկության, երկաթուղու անվտանգ գործունեության, ինչպես նաև քաղաքացիների կյանքին վտանգ սպառնացող ռիսկերը։ Խնդրում եմ հաստատել։ Ինչ ենք առաջ ավելացնում։ Պարոն վարչապետ, սահմանվում է ինչպես պետք է տեղակայվեն օբյեկտները վտանգավոր Մինչև հիմա չի սահմանվել։ Մենք լրացումներ ենք կատարում։ Բայց ինչ եք լրացնում, այդ եմ ուզում իմանամ։ Օրինակի համար, ինչպես պետք է հատեն քաղաքացիները վտանգավոր օբյեկտները կապված Պայմանները չենք խստացնում, պարոն Առաքելյան, այդ եմ ուզում հասկանալ։ Խստացնում։ Ինչ պայմաններ եք խստացնում։ Պարոն վարչապետ, օրինակի համար պլատֆորմները, պլատֆորմների հատման տեղերը, ինչպես Պլատֆորմները հասկացանք, ես նկատի ունեմ շրջապատի, մարդկանց, գործարարների համար պրոբլեմ չենք ստեղծել առաջ։ Պարոն վարչապետ, եթե դա անվտանգության գոտից դուրս է, ոչ մի պրոբլեմ չկա։ Եթե անվտանգության գոտում է, ապա իհարկե այնտեղ կանոնները հստակեցվում են եւ խստացվում են։ Հիմա ի՞նչն է եղել պատճառը, որ հիմա ի՞նչն է առիթ եղել, որ հիմա խստացնում են։ Կարծում եմ այն դեպքերը, որոնք կան, վթարների դեպքեր կան, դրանց վերլուծության հիման վրա վեր են հանվում եւ սկզբունքորեն մանրամասն կտեղեկացնեք, հետո կստորագրենք։ Կան այլ հարցեր, ընդհանրապես ուշադիր լինենք, որևէ մի լրացուցիչ բեռ, ծանրություն, խոչընդոտ չստեղծենք գործարար աշխարհի համար։ Դա մի հիմք ընդունեք, դա բոլորին է վերաբերում։ Եթե մենք հանդուրժել ենք մինչև այսօր այս պայմաններով, հիմա ի՞նչն է պատճառը, որ մենք հիմա ավելի խստացման ենք գնում, դա ինձ համար անհասկանալի։ Հիմա այսօր այս տնտեսական պայմաններում հարկավոր է հակառակը, միշտ ավելի բեռը թեթևացնել, ավելի հնարավորությունները մեծացնել, դյուրացնել բիզնես աշխարհի համար կյանքը։ Ոչ թե հիմա այսքան տարի մենք հանդուրժել ենք այս պայմանները, հիմա բերել ենք խստացնում ենք։ Պատճառն ի՞նչն է, առիթն ի՞նչն է։ Ամեն մի գերատեսչություն ուզում է իր ներկայությունը եւս մեկ անգամ հաստատի։ Հարցեր կան, ամեն դեպքում մանրամասն ինչու չզեկուցենք, սա չեմ ստորագրելու։